Եսուսուարքի վերստին ուզում եմ մեր կողմից առաջադրված փաստաթղթի շրջանակներում, հա, Այո։ դել այդ խնդրի պատասխանները, հույսն է, որ պարոն Գրիգորյանը ու արդեն համոզվեցի, որ նաև ընթերցել է, և այս ուղղակի հիշեցնենք։ Կոնկրետ նաև Ուկրաինայի վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովը շատ ուշագրավ մի դիտարկում էր արել, որ ընդունելի է արտակարգ միջոցառումները։ Ես կուզում եմ հասկանամ, թե այդ ընդունված գործիքները իրենցից արդյոք արտակարգ միջոցներ են ներկայացնում։ Ինչու համար եմ այս հարցը տալիս, որովհետև իրապես դատական համակարգը գտնվում է արտակարգ ի վիճակում հանրային վստահության տեսակետից։ Այսինքն, էվոլյուցիոն, այսինքն ձեր առաջարկած այդ գործիքները, դրանք կարող են ունենալ արդյունք, երբ որ դու բազային ապահովում ես նվազագույն այն պայմանները, ես նկատում եմ, ազատվում ես համակարգից այն մարդկանցից, ես հիմա դրանց կանդրադառնամ, որոնց առկայությունը դատական համակարգում նոր թեկնածուների կամ ընդհանրապես մարդկանց, որոնք դատավորի աշխատանքի նկատմամբ ունեն ձգտում կամ դա իրենց ընտրությունն է և սիրում են այդ գործը ի վերջո, հա, կարևորում են այդ, նրանց համար այդ մարդկանց առկայությունը խոչընդոտ է լինում։ Այսինքն, ես ուզում եմ ասել, որ ընդհանրապես այս արտակարգ միջոցառումների ընկալումը կամ դրա գիտակցումը կամ դրա անհրաժեշտությունը, եթե չի գիտակցվում, ապա այդ բարեվարկությունը կամ այդ ինչ-որ առաջարկը լուծում չի տալու։ Սա միանշանակ եմ ասում։ Եկող, ասում եք գույքի ստուգում, դատավորների և նաև ինչու՞ չէ նաև դատախազների, գույքի ստուգումը չպետք է լինի միայն հայտարարագրերով, այլ դա պետք է առանց ժամանակի սահմանափակման։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև մենք այս թավշյա հեղափոխության բուն պատճառը դա արդարադատության դեֆիցիտն էր, արդարության դեֆիցիտն էր։ Սա գործադիր իշխանությունից դատական իշխանության զավթման խնդիրն էր պատճառը, հա, հիմա եկեք այդ երկար ժամանակ, այդ տարիներ շարունակ ձևավորվել է։ Հիմա դուք ասում եք, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ունի այդ հնարավորությունը, չունի այդ հնարավորությունը, որտեղ հայտարարները ներկայացված են շատ խիստ կոնկրետ ժամկետներում, բայց մարդիկ դատական համակարգում գործել են շատ ավելի երկար, այս խնդիրը չի լուծում, հա, այսինքն չկա այդ լուծման, այդ գույքի առանց ժամկետի, հա, սահմանափակման, ուսումնասիրման հնարավորությունը, իրավական հնարավորությունը չունի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Ամեն տեխնասուների հասով, մենք մեր էլի առաջարկած փաստաթղթում նշել ենք կոնկրետ օրինակներ այդ մի քանի երկրների, որ քանի տոկոսին ա վերաբերվել։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ կոլապսի կարող է հանգեցնել ոչ թե դատավորների թվի ինչ-որ ժամանակավոր, ինչ-որ ժամանակահատվածում քիչ լինելը, այլ այն դատավորների շարունակելը դատական համակարգում աշխատելու, որոնք իրենց դրսևորել են, հա, որպես պետության զավթման, ես պատահական չեմ ասում, կամ արդարադատության դեմ մեղանչելով։ Հիմա ասում եմ, թե ինչպես ենք դա, ուրեմն, հիմնավորում, դատական ապտերով, չգիտեմ, բարևարքությամբ, հա, արդարամտությամբ, քրեական աշխարհի հետ կապերով և այլն և այլն։ Գիտեք, այս ժամանակահատվածը, որ հիմա տեսեք, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նույնպես պետք է ժամանակային տեսակետից, հա, չունենա որևէ սահմանափակում։ Դա հիմա քրեական մշակույթը կվերաբերվի 2000 թվականին, թե 1996 թվականին, թե 2008 թվականին եւ այլն եւ այլն, դա ասեք շատ կարևոր է, որպեսզի իրապես դա ժամկետային առումով չունենա որևէ սահմանափակում։ Այսինքն շատ կարևոր է, որովհետեւ մենք պետք է գիտակցենք, որ արտակարգ միջոց, արտակարգ իրավիճակում ենք գտնում եւ այդ արտակարգ միջոցառումները ենթադրում են ժամանակային որևէ սահմանափակման բացառում։ Սա ասել մենք ունենք խնդիր։ Հիմա եւ հետեւաբար պետք է տեխնասուներին պատրաստել։ Այո, պետք է մարդկանց, ուրեմն, ներգրավել, բայց ներգրավելու համար դու պետք է
մինիմալ ապահովես դատական համակարգը կամ զտես այն մարդկանցից, որտեղ ես պատկերացնում եմ դատավոր տեխնատու երիտասարդը կամ չգիտեմ, գալիս է հավաքում, ասում է հիմա իր համար դատական համակարգում կներեք այս մարդը, որի մասին բազմիցս լրատվական միջոցներում նշվել է կոնկրետ փաստերը, թե ինչպիսի որոշումներ է կայացել, եւ նրա արկայությունն է այդ տեխնատուի համար չափանիշը, թե մեկ այլ դատավորի, որի մասով ասենք թե Թրամփից որից է բան չի գրված, եղել հասկանուք, այսինքն եթե չի գրված եղել, դա չի նշանակում, որ ինքը բարեվարք է եղել, ինքը եղել է արդարադատություն իրականացնող եւ այլն, հա, կարող է եւ եղել է, բայց նույնիսկ դրա մասին չեն գովազդել, կամ դրա ոչ թե գովազդել, ցույց տվել այդ լավագույն օրինակը, որտեղ ընդունված չի եղել դրա մասին, կամ արդարադատություն իրականացնողները նախկին իշխանությունների, հա, աչքի լույսը չեն եղել, հասկանուք, այս խնդիրների լուծումը նույնպես գտնվում է ձեր տիրույթում, այսինքն սա այդտեղ բազմաֆունկցիոնալ, բազմաթիվ գործոններով աշխատանք է, այնպես չէ, որ մենակ մի հատ ֆրագմենտը նայում ենք, ասում ենք, թե գիտեք ոնց է, թիվը նվազեցվեց ու կոլապսի կընթարկի, ես վստահեցնում եմ, արդեն կոլապսի է ընթարկել արդարադատությունը եւ դրա հետեւանքով եղավ հեղափոխությունը, ես չեմ ուզում, որ մենք ունենանք նորից նույն իրավիճակը, անհաջող. Ես դա Ուկրաինայի դարը փոստն է, իդեպ, պարոն Գրիգորյան, եթե էլի մեր թղթում անդրադարձել ենք. Բոսնիա Հերցեգովինային շատ ուշ են սկսել այդ վեթինգի գործընթացը, հա, բայց ուշ սկսելով հանդերձ, խայտառակ վիճակ այդ, Բոսնիա Հերցեգովինան, գիտեք, նաև բազմաթիվ ուրեմն ներքին անկայունություն եւ այլն, կարողացել են հասնել դատական իշխանության նկատմամբ հանրային վստահության այդ տոկոսները մենք նույնիսկ նշել ենք. Այսինքն, խնդիրը նույնիսկ ուշ ազնելը չի, խնդիրը թե ինչ է կանոն, ինչ ենք անում, հա, ինչպես ենք անում, ինչ գործի, այսինքն դիտարկում ենք համակարգային մոդելը, թե ոչ, այնպես որ այստեղ ուրեմն ժամանակային սահմանափակում չպետք է լինի, տեխնասուների խնդիր չկա, տեխնասուները, եթե դուք մասնագիտությունը բնագավառը գրավիչ եք դարձնում, իմ նշած այդ բարեվարքության, այդ մարդկանցից, որոնք պետք է ազատվեն, որտեղ ես չեմ կարող գնալ այնտեղ հեղանակ ստեցել, կողքից լինելու եմ մարդ, որը քրեական հետապնդում է իրականացել, ընդհանրին քաղաքական, ուրեմն գործիչի, անհիմն, ու նա ենթադրենք իրավական ակտով, ենթադրենք ինչ, ոնց եք որոշելու, ժամկետային սահմանափակում կա, նույնիսկ քրեական հետապնդման մասին չի խոսքը, եւ ի վերջո Արաքսը շատ կարևոր հարց բարձրացրեց, ԲԴԽ-ի հարցը, ԲԴԽ-ի անդամները վեթինգի ենթարկվելու են, թե ոչ, այսինքն մարմինը, որը գնահատելու է, հենց ինքը ունի վեթինգի անցկացնելու ուրեմն անհրաժեշտությունը, ովքեր են դատավորները, այս հարցը շատ կարևոր է, այո, մենք առաջ անգամ ենք եւ այսպիսի հնարավորություն ունենում, որպեսզի այն մարդիկ, որոնք դատելու են, նրանց իրապես բերենք այդ համապատասխանեցնենք այն չափանիշներին, որը մենք ուզում ենք, ոչ թե մենք ուզում ենք ինչ-որ հասարակական սեկտորը, չէ, որի նկատմամբ հանրային պահանջարկը կա, ովքեր են դատավորները, ովքեր են գնահատողները, եւ այս առումով վերստին արտակարգ միջոցառման կիրառման անհրաժեշտություն ելնելով, այո, դա թույլատրվում է, որ լինի ոչ թե միջամտություն դատական իշխանության անկախությանը, այլ դատական իշխանության անկախության վերականգնման համար մարդիկ պետք է ներգրավեն գնահատման մեջ, որոնք ունեն հանրային վստահություն, որոնք քրեական, որոնք կոռուպցիոն, որևէ այլ գործակցերի մեջ ներգրաված չեն եղել, եւ հանկարծ չասեք, թե Հայաստանում չկան այդպիսի մարդիկ, կամ այդպիսի ուրեմն մարդիկ գոյություն չունեն, անկամ նայես նրանք ուրեմն դատավոր են, թե ոչ, դատական համակարգում էլ կան, իրավաբաններ էլ կան բազմաթիվ, որոնք ժամանակի ընթացքում չեն էլ հավաքվել դատավոր դառնալու, որտեղ դատավոր դառնալու համար պետք է բոլորին կներեք բարի համար, դաբրո ունենային, առանց դաբրոյի չեն կարող ունենալ, այսինքն մարդիկ չեն փորձել, եւ տեսեք դատավորների ցանկում բազմիցս նշել ենք, թե տեխնատուների այդ ցուցակը ոնց էր կազմվում, քննությունները ինչպես էին անցկացվում, ովքեր էին այդ ուրեմն, այսինքն տեխնատուների մեջ էլ պետք է զտում արվի, այո, եւ պետք է ճանապարհը բացել նոր մարդկանց, որոնք մոտիվացված են, բայց այդ մոտիվացված մարդկանց համար պետք է բարեվարք դատական միջավայր ստեղծել, այդ դատարանը չի կարողանալ, եւ ես բազմիցս օրինակ բերել եմ, հիմա կներեք այդ օրինակներն եմ բերում, պարոն Գրիգորյան, Երևանի ընդհանուր իրավասիան դատարանի նախագահը ընտրվում դատավորը, որը խոշտանգումների գործով մեր բողոքը մերժում է, ես կոնկրետ եմ ասում, ելնելով այն բանից, որ ոստիկանն էլ ունի անմեղության կառավարտածի սկզբանը իրավունք, այն դեպքում, եթե պետության պոզիտիվ պարտականությունն է
օբյեկտիվ բազմակողմանի քննություն իրականացնեի, հա, ցույց տալու համար, որ խոշտանգում չի եղել, բայց չի եղել։ Եվ այդ մարդը ընտրվում է այդ նույն դատավորների ժողովի կողմից, ուրեմն Երևանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ։ Էլ չեմ խոսում ԲԴԽ-ի նախագահի ընտրության հետ կապված հարցը։ Ժամանակին դա նշվեց ազգային անվտանգության ծառայության պետի կողմից միջամտության մասին կասկածները, կասկածները։ Ես ու չգիտեի, որ ով է բանը, արդյունքները, բայց ես անունը հրապարակեցի թե ով է ընտրվելու, եւ ընտրվեց, հո ես բան չեմ, բախտագուշակ չեմ, կներեք, կոչել բանն եմ, ինչ որ վանգան եմ կամ բան, բայց դա փաստա, որի վերաբերյալ ինֆորմացիան ստանալով համոզվեցին։ Այս հարցերը, կներեք, հիմա դուք ասում եք, թե բանը ինչին հիման վրա, այդ նման փաստերի հիման վրա։ Այս հարցերը լուծելու է առաջարկված բարեվարության գործիքները, չի լուծելու, ցավոք սա չի լուծելու։ Դուք միանգամայն ճիշտ եք, բոլորիս մտահոգությունը այն է, որ մենք չունենանք Ուկրաինայի նման վիճակը, չունենանք Ալբանիայի նման վիճակը, չունենանք Քենիայի նման վիճակը, Բոսնիա-Հերցեգովայի նման վիճակը, բայց ամեն մեկում կա, ուրեմն, արդարացված դրական գործիքներ, հա, որոնք, որտեղ անցումային ռեյտինգը ըստ էության չկա այդպիսի ունիվերսալ, ինչ որ տարբերակ, որ ամենտեղ 100%-ով եղածերն է, բայց մենք ունենք հնարավորություն ուրիշների սխալները հաշվի առնելու, ձեր մեր կոնտեքստը, մեր ենթատեքստը, կարիքները հաշվի առնելու, լավագույն այդ, ուրեմն, այդ փորձերից լավագույն կողմերը իմի բերելու, մշակելու մեր գործիքը, եւ Արաքսի հետ, Արաքսի հետ էլ ասում, մենք էլ ենք ասում, եկեք քննարկենք, եկեք պատշաճ մասնակցությունն ապահովենք, եկեք համաձայնվենք, որ պատշաճ մասնակցությունը չի եղել այդ գործիքների մշակման մեջ։ Նախագծերը, երբ որ ներկայացվեց, իհարկե արտակարգ դրության ռեժիմի ժամանակա ընթացքում էր, հա, բայց պետք չէ այդպես հափշտակ ընդունել։ Այլ դա այն դեպքն է, որ արտակարգ միջոցառումը ենթադրում է արտակարգ վերաբերմունք, արտակարգ ապահովում մասնակցայնության բոլոր հանգամանքները հաշվի առնելով։ Թե չէ մենք ունենում ենք հարցեր, բայց պատասխանները չենք ունենում։ Ես հիմա հարց եմ տալիս, լավ, եթե անցումային վեթինգը դիտարկվել է, ինչու այն անցած տարվանից, եթե ասենք, հա, այդ սահմանադրական փոփոխություն, անհրաժեշտ փոփոխությունների հրամայական օրակարգին չի ձևավորվել, սրան պատասխան չկա։ Էլի հետ գնանք, մենք ուզում ենք հաշվի առնենք այս ամեն ինչը, մտահոգությունները, որտեղ իրապես ոչ թե մենք ասում ենք, թե չէ, չպետք է լինի այդպես, չէ, կան, եւ չի փառատում այդ մտահոգությունը, մեր հարցերի պատասխանները չկան, եւ մենք չենք ուզում Ուկրաինայի վիճակը ունենալ։ Եվ որ սահմանադրական դատարանը հակասահմանադրական է ճանաչում ապօրինի ճանապարհով գույքի ձեռբերման մասին օրենքը, եւ կանգնած են փակուղը առջև կոռուպցիայի ամբողջ համակարգը, եւ նույնիսկ կգտնում եք այդ նույն սահմանադրական դատարանի, նույն բարձրագույն դատական խորհրդի լեգիտիմության, այսինքն վետինգը բայց գնաց ԲԴԽ-ի յետանի որոշում կայացել, ոնց որ քիչ առաջ օրինակ վերեց բանը Արաքսը, այդ նույն սահմանադրական դատարանը էլ ինչ որոշում է կայացնել, այսինքն մենք բավական լուրջ համակարգային բան ունենք, արգելքներ ունենք, եւ ինստիտուցիոնալ բան ունենք, խնդիրներ ունենք, այսինքն ոչ միայն օրենսդրական, հա, ես սա պետք է համակարգված եւ ամբողջական լուծում տվի իմ համոզմամբ։ Եկեք թե սահմանադրական, ասում եք, թե ոնց անենք, երկու ամսում ասում, երկու ամսում չանենք, չորս ամսում անենք, հինգ ամսում անենք, ինչ որ տարբերակ մտածենք, բայց այս շտապույթ անելու տարբերակով մենք այդտեղ մտահոգությունը էստեղ ա կիսատ-պրատ գործիքներով մենք արդյունքներ չենք ունենում, ոչ թե կիսատ-պրատ, դա չգիտեմ ինչ արդյունք ա ունենալու, չեք համոզում, հասկանում եք ոնց ա, համոզի չի ամբողջ խնդիրները, որտեղ այս հարցերի պատասխանները չկան։ Ով եթե ոչ մենք ամենաշահագրգիռն ենք դատական իշխանության հանրային վստահության բարձրացման մեջ, տարիներ շարունակ, այն որ ասում ա, թե մենք ա չենք էլ ուզում արդեն, հա, բանը եվրոպական դատան չի համարենք դիմել, որպեսզի արդարադատության խնդիրը բարձրացնենք, իսկ եվրոպական դատան զարգացած կամ իրավական պետության երկրներում գնում են իրավունքի զարգացման խնդիրները լուծելու, ոչ թե արդարադատության բացակայությունը ամրագրելու։ Մենք չենք ուզում իրապես հերթական անգամ գնանք արդարադատության բացակայության խնդիրը ամրագրենք եվրոպական դատանում, այլ իրավունքի զարգացման խնդիրները լուծենք, համակարգային զարգացման խնդիրները լուծենք։ Եվ դա ես ձեզ ազդվում եմ ասում, համոզեք ժամանակի սահմանափակման տեսակետից, հա, որ չպետք է լինի գործիքների, թե չէ հենց դա չի կոնկրետ, այլ մենք ասում ենք, դա
ին նշած մի քանի խնդիրները արդեն կան, փաստերը կան դատավորների ժողովի կողմից, ընդհանրապես դատարանի նախագահի ընտրության փաստը, ԲԴԽ-ի նախագահի ընտրության փաստը, ունենալով հստակ այդպիսի կասկածներ կամ այդպիսի ինֆորմացիաներ, չի վերանում. Շնորհակալություն։